Առաջին անգամ Հայաստանում ISSD հասարակական կազմակերպությունը Կանաչ Հայաստան հիմնադրամի աջակցությամբ կիրականացնի Fests Go Green ծրագիրը։ Ծրագրի մեկնարկը հոկտեմբերի 7-ին է, Արենի գինու փառատոնին։ Այս տարի սպասվում է 30 հազարից ավելի այցելու։ Ավանդական դարձած Արենի գինու 9-րդ փառատոնը նախորդներից կտարբերվի աղբի հավաքման նոր մոտեցմամբ։ Փառատոնի անցկացման վայրում կտեղադրվի 25 աղբաման, յուրաքանչյուրը 4 տեսակ աղբի համար նախատեսված տարաներով։ Տարաներն իրենց հերթին կտարբերվեն գույներով։ Կապույտը նախատեսվում է միայն պլաստիկ շշերի համար, կանաչը՝ թղթի, կարմիրը՝ ապակե իրերի, իսկ սևը՝ մնացած աղբի համար։ Տեղում կաշխատեն կամավորներ, նրանք կօգնեն կողմնորոշվել և աղբը ճիշտ տարայի մեջ գցել։ Տեսակավորված աղբը կտեղափոխվի վերամշակման կայաններ, որտեղ երկրորդ կյանք և կիրառություն կստանա։ Արդյունքում կունենանք ավելի մաքուր փառատոն, իսկ թղթի վերամշակումից ստացած տարաները կօգտագործվեն հաջորդ փառատոնների ընթացքում պլաստիկ տարաների քանակը նվազեցնելու նպատակով։